Երև բոլորին, դու գտնվում եք հայ մյուզիկալիքում և ձեր հետ կրկին Հայկն է։ Ես հիմա գտնվում եմ մեր տան բալկոնում և ուզում եմ ցստամ, թե ինչպիսի բարձրահարկ շենքերում ենք մենք ապրում։ Այսպիսի բարձրահարկ շենքերում, այստեղ կա զովք, նոր զովքնա, ընդեղից մենք առևտուր ենք անում ու Գազպրոմն աստեղ, այս երեք բուրգանին, այնտեղ հրապարակներ են խաղալու երեխաների համար։ Այսօր արևոտ չի, բայց տաք եղանակա, մարդիկ էլ քիչ են դուրս իջնում, ես էլ եմ ընդհանրապես քիչ իջնում։ Ես շատ լավ տրամադրություն ունեմ և պարելու տրամադրություն էլ ունեմ, իսկ պարը բարձացնում է տրամադրությունը։ Ես կպարեմ Բրունո Մարսի Ֆինես երգի տակ, դուք էլ կարող եք ինձ միանալ։ Դե գնացինք։ My big fat ass got all them boys cooked, huh? My dollar bills, now we pop a rubber band.